Կարեմ ձեզ։ Հարգարժան դատարան, ես էլ եմ միանում պաշտպանների եւ արդարների միջնորդությանը եւ ի սկզբանե, ի տարբերություն իմ ընկերոջ գնդապետի, ես ի սկզբանե գիտեի, որ սա շինծու գործ է, քանի որ ես առաջին օրից ասել եմ, եղել եմ Սրբազանի կողքին եւ մենք ոչինչ հակապետական եւ հակաօրինական չենք կազմակերպել։ Հիմա ինչ կապված է միջնորդության հետ կապված, բնականաբար նույն շոուն է, որ ասում եմ, որ 21 թվին կազմակերպվել է, ձեռագիրը չի փոխվել, դա պետական պատվեր է, քաղաքական պատվեր է եւ հանրային մեղադրողները, որոնց անկեղծ ես չեմ մեղադրում, ամեն մարդ ինքնավորոշում իր արարքների եւ Աստծու առաջ պատասխան տալու, որտեղ բոլորս ի սկզբանե դատախազ լինի, պատգամավոր լինի, բոլորս պատասխանատու ենք Աստծու առաջ։ Իրանք են որոշել իրանց ճանապարհը եւ այդ գործը տարել են առաջ, պարգեւատրվել են Մխիթար Գոշով, վարչության պետ են ստացել, որի համար էլի ուրախ ենք, շնորհավորում ենք, դա էլ իրանք են որոշել։ Բայց անկախ էս ամեն ինչից մի հատ կարևոր բան կա, էլի, դատախազ լինես, պատգամավոր լինես, կա տղամարդ տեսակ, էլի։ Հիմա Դե գործը կա 18 հոգի, պիտի կալանավորվեն։ Ես զարմանում եմ, այս մեղադրանքը կամք ունենան, կամք չեն ունեցել այդ ժամանակ են իրանց պաշտոնապես ասողներին, սենց ասեմ, պատվեր իջացնողներին չասեմ, որ ասեին գոնե լավ այդքան անում են, գոնե կնոջը ազատություն տանք, որ այդ չարեցին, բայց հիմա կամք ունենան, արել են, պաշտոնները ստացել են, մեզ զրկել են մեր ընտանիքներից, նորմալ է, մենք հարմարված ենք դրան, մենք պայքարել ենք ու պայքարելու ենք, բայց գոնե թվում է ինքնաբացարկ հայտնեն գնան, նոր դատախազներ գան, միգուցե իրանց որոշումը փոխվի։ Եվ ուզում եմ մի բան էլ ասեմ, որ թիվը չեմ հիշում, բայց Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի մեղադրող քննիչը, քննչական խմբի ղեկավարը, որը եւս ստացել էր Մխիթար Գոշ, հիմա գտնվում է Վարդաշեն քրեակատարական հիմնարկում։ Շնորհակալություն։